Food and Drug Administration-ը հաստատել է մի հատ երկուշաբթի օրը դեղ, որը օգնում է օտիստիկ երեխաների խոսալու ունակությունը լավացնելու մեջ, ինչպիսի ձևով, մի խոսքով, ասեցին, որ սա դրա հետ կապ ունի այս մեմերը։ Եւ այն company-ն, որը սկզբում սարքում էր ոչ բժշկական, ասենք, հա, որպես supplement էր ծախում, նա դրա հետ կապ ուներ։ Հետո սկսեցին սարքել արդեն բժշկական վարիանտ էս դեղի, եւ ինքը դրա մեջ, այդ company մեջ share-եր ուներ, բաժին ուներ, իրեն ասեցին, իրենք հայտարարեց, որ չէ, չէ, ես այդ բաժնետոմսերից ազատվելու եմ, ես պիտի կապս կտրեմ իրանց հետ, հետո հետ եկավ, ասեց, բա լրիվ չեմ կտրում, մի մասը պահում, հա, մի խոսքով, բայց ես էլ մյուսի հետ կապ ունեի, սրա հետ կապ չունեի, մի խոսքով ամեն տեսակ պատմություններ տարածվեցին, որ այս թուրքը ունի կապ այս նոր դեղը, որ աուտիզմը պիտի բուժի, դրա հետ, եւ դա հիմա գցում են նորությունների հոսքի մեջ, քանի որ ասում են, որ Tylenol-ը առաջացնում է օտիզմ, իսկ այս դեղը բուժում է օտիզմը։